այս բարձր տրամադրության ներքո էլ ավելի պիտի բարձրանա ձեր ոգևորությունը, քանզի բեմ եմ հրավիրում ձեր ծափողությունների ներքո։ Սիրված երգիչ Գարիկ Կիրակոսյան, երգը կոչվում է «Էրգիր Սասուն», խոսքերի հեղինակն է Հակոբ Ալիխանյանը, երաժշտության հեղինակն է Աղավնի Նիկողոսյանը։ Հարգելի բարեկամներ, էլ ավելի բարձր ծափողություններով, քանզի երգը կատարվում է առաջին անգամ և սիրով այն ձեզ համար ներկայացնում է Գարիկ Կիրակոսյանը։
դուր երգիր սասուն աղկարո դե հայելուն Եգեք էր թամ երգիր սասուն հայի դուր երգիր սասուն աղկարո դե հայելուն Եգեք էր թամ երգիր սասուն հայի դուր երգիր սասուն աղկարո դե հայելուն Եգեք էր թամ երգիր սասուն հայի դուր երգիր սասուն աղկարո դե հայելուն Շնորհակալ եմ բոլորիցդ։ Սիրելի տատիկ, սիրելի Հակոբ, այս ապարությունները ձեզ եմ նվիրում։ Ինչքան հուր կա իմ սրտում ձեզ եմ նվիրում։ Դուք առողջ եղեք։ Դուք ոչ մի խնդիր չունենաք։ Աստված միշտ ձեզ հետ, միշտ ձեզ ստեղծագործական մեծ հաջողություններ եմ ցանկանում։ Մեծ պատիվ է երկել ձեր նման տաղանդավոր հերինակի երկերը։ Շնորհակալություն, միշտ ապրեք երկար և ստեղծագործեք։ Ձեզ բոլորից շնորհակալություն եմ հայտնում։ Քեզ են, Գարիկ Կիրակոսյան